Մեկը հարցնելով դասանորդի մասին գսե, դասանորդը պետք է դրվի ամսագանի ընդհանուր գումարեն եգամուդի, կամ թե մաքուր մնացած փողեն ետք, այսինքն բարդքերը, վարձքերը և բոլոր վճարումները կատարելու ետք։ Այսպիսով ոչ ոքի մոտ պիտի մնա ավելորդ և գրնա ըլլալ բարդական ալմնա և Աստծոս է բարդկերուն դասանորդը ալ, այսինքն Աստված բարդական գլա այս ձևով ենտագային։ Այնիչ որ գրնա մսել, դասանորդը պետք է դրվի եգամուդի ընդհանուր գումարեն պետական զեղչումները կատարել է ետք, պետությունը կզեղչե դուրքեր, ապահովագրություն և այլն, և մաքուր գումար մգմնա, դասանորդը պիտի դրվի այդ մաքուր ընդհանուր գումարեն, որ կստանաս, սակայն ձախսերը վճարել է ետք, վարձքեր և այլն, ոչ մեկ բան ավելորդ պիտի մնա։ Այս ենթական շատ խելացի է, ջարբիկ է և գուզե ջարբիկությունը նաև Աստուծո հետ փորձել։ Եվ անգևերջ գսե, արդյոք եթե հայրս և մայրս գարիկ ունին, ինչ ենեմ, այսին այդ մասը մնալեմ վերջ, այդ մասով օգնել ձնողքին։ Լավ, անգևերջ ուրիշներուն ինչ պիտի մնա։ Ինչպես այս կե առաջ ասի, թուն գրնաս նաև ձնողքիդ օգտակար դառնալ դասանորդեն, սակայն չդաս բոլոր դասանորդը, որպեսի սերը ձնողներուդ նկատմամբ ավելի շատ չլա, քան ուրիշներուն, կամ թե խառնես ընդհանուր բարդականությանց և ձնողքի նկատմամբ քո բարդականությանց, այնպես որ նաև ձնողքիդ մեկ մասը պիտի դաս և մյուս մասը նաև ուրիշներուն։